Robert Khudoyan nu tamsits aveli e arants pasta tghteri bnakvume Hayastanum. Khndakin eman ogarkum en Ararati marz, Ararati marz ogarkum e hatuk khnchakan tsarayutyun, hatuk khnchakan tsarayutyunum Shahinyan ogarkum e Քնչական կոմիտե Արարատի մարզի Ջրաշեն գյուղի նախկին բնակիչը դիմել է մի շարք ատյանների անձնագիր ձեռք բերելու նպատակով, բայց անօգուտ։ Ինձ զանգահարել են նախագահականից, աշխատակազմից։ Հարցնում են, ասում են, խնդրում եմ, անձնագիրը վերցրեք, եկեք մեզ մոտ։ Ես ասում եմ, գիտեք ինչ, ես գրել եմ գրավոր, ես անձնագիր չունեմ, ինչ-որ մի փաստաթուղթ, անձահաստատող չունեմ։ Robert Khudoyan ընտանիքի հետ 1989 թվականին տեղափոխվել է Ռուսաստան ձեռք բերել այդ երկրի քաղաքացիություն։ 14 տարի անց տեղափոխվել է Գերմանիա։ 2014 թվականի հոկտեմբերին նրան խարդախության մեղադրանք է առաջադրվել, կալանավորել են և Գերմանիայից տեղափոխել Հայաստան։ 2015-ի սեպտեմբերին գործը կարճվել է, ինքնազատ է արձակվել։ Նա այժմ բնակվում է մտերիմներից մեկի բնակարանում։ Անձնագրի բացակայության պատճառով չի կարող աշխատել և ոչ էլ մեկնել Գերմանիա զավակ Տարի 5 ամիսը երեխեքիս չեմ տեսել։ Ինչ ա լինելու այն վիճակը, ես չգիտեմ։ Ռոբերտ Խուդոյանը մտավախություն ունի, իր ազգությունն է պատճառը, որ ինքը Հայաստանում նման քաշքշուկների մեջ է հայտնվել։ Այստեղ ապրել եմ, մեծացել եմ, ընտանիք եմ ունեցել, հայր, մայր, տատ, պապ, կառուցել են այս երկիրը, դա կապ չունի։ Որեղբոր ստղային ընկերներիս կորցրել եմ, եզդի ազգությամբ, Ղարաբաղի Շարժման ընթացքում ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության պետ մնացական Բիչախչյանը վստահեցրեց, թե Խուդոյանի այս մտավախությունն անհիմն է։ Մինչև 95 թվականը, անկախ այն բանից, ազգությամբ հայ էր, եզդի էր, թե ո՞ր երկրի, որ ազգության ներկայացուցիչ չէր, ինքը մինչև 95 թվականը ձեռք բերել է այլ երկրի քաղաքացիություն, թեկուզ նույնիսկ լինել ազգությամբ հայ, եթե մինչև օրենքի քաղաքացիական մասնավոր օրենքի ուժի մեջ մտնել, այսինքն 95 թվականին նոյեմբերի 28-ը ձեռք են վերածվում այլ երկրի քաղաքացիություն, չի կարող անդրճանաչվել Հայաստանի քաղաքացի օրենքի ուժով։ Կարող է դիմել իրենց իր քաղաքացիության երկրի դեսպանատուն։ Ռոբերտ Խուդոյանը օրեր առաջ արդեն դիմել է Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպանատուն, որտեղից հայտնեցին, թե նրա դիմումը քննարկման փուլում է։